ても美味しい。もちろんキットカットですから。いえいえ、それ負けじゃん。デッツハムはジャポネレの桃エナス。デッツ。デッツ。デッツ。デッツ。デッツ。オーマイガー。オーマイガー。ああ、そうだね。ミルクティーなんてするよ。でもあんまり美味しくないね。Examine. Examine. Examine. Test. Armenia go. Ah, what? Connectionerits arach. Connectionerits arach. あれも塩だもんね。あ、ま、やっぱり、インチョルミ、アリバナ、ハモンカムトン、ヒシマ、ハイカカンタナ、ボルテ、バレフボロリン、イエスジャン、ナネム、オフネルカパヒナ、プルメジャポニア、イエフ、ホスメジャポニア、イマシン、アイソリエカワイノラ、ボルメ、メンク、フェルチャペス、フォッツメンク、ジャポナカン、ギッカッネ、イエフ、アイソリエスメナクチェン、フォッツメン、イメテ、イマムシネ、こんにちは。こんにちは。元気かな。元気だよ。楽しみでしょ。楽しみだね。とても楽しみだね。メンク打てるんきっかって、イラーヘッド、インクホサルやジャポンでレン、カニボルハイレンにかえペセルチソボレツ、イエセルハマルカタルクマネム、スカセチンク。真似しないでください。俺もアイステッカンバズマティフキッカーネル、モッグサンベステサカイエティーシャムスハルボン、テクサンヒングテサカ。インスシャテタククレツンパスタフォーアイステッカンバズマティフキッカーネル、ボロラ、イエラケン、イエミステタクキラ、スランスターベルチューナ、ボーナー、サウルナック、ストローベリーミルク、イエラカカトフ、イエゲポツンク、ハイ。おぉ、どうぞ。半分はい、半分。半分に。やけっぽくせん。いちごの味あんまりしなくない？そうですね。いちご、甘いけど、いちごの味あんまりしないね。そうそうそう。あそこはインカカーツラ、バイツ、メンカ、イエラキハムチスガーティング、チギデムカーハメンカーティハムネライステル、バイツイエラキハムチスガーティング、エスメカイカネダーバチ。イエケクポーツンク、サー、チーズケーキ、イエラコフ、アイスメカーヴェリー、ヘタクキジリネ、イエケクポーツンク。いちごの味あんましなかったね。おお、スピタカ、白い。色は色白いね。白い。うん、白いこちら、どうぞ。そうだね、でもちょっと。フォルツメンク。あ。いちごはどこ？いちごないね、味。思ったより。同じじゃない？同じ、同じ。同じだよこれ。騙された。騙されたな。騙されたな。キットカットに騙された。どうじゃますん？ヌインハムな。おめんくんたんらペスイエラキハムチズガーツングであるやばす。イエラクチか。おはきカーツハム。怒ってる怒ってる。ディアナが怒ってる。はい、もちろん怒っている。怒ってる怒ってるよ。もちろん怒っている。これは何？うんこ。うんこ？うんこじゃない。うんこって言っちゃダメでしょ。食べ物食べてる。さあ、キットカット。やばいステッカーバツ、こだわりのストロベリー。こだわりのストロベリーってことは、本当にストロベリーの味がしないとダメだよ。ケテフサイラカンイエラキハムチルニ、ダーネシャナコマボルキッカタメズンタンラペスハフェレイエケフォルツェン。ちょっと難しい。あ、また、ああ、ピンクです。ちょっと違うピンクだね。ピンクです。さっきのとはちょっと違うピンク。はい、そうですね。インカイエラキグイノニ、ごね。はいはいはいはい。じゃあ、いただきます。うん。うん、ちょっとだけ、うん、ちょっとだけ酸っぱい。うん、ちょっとだけ味するね。いちごの。それは本当のいちごの味、ちょっとするの？ちょっとね、ちょっとだけするね。アイスメーカー、アイスメーカー、ウニ。やらきはん。バッシャーとウジェハウ、タトワシャ。ちょっと酸っぱいでしょ。ちょっと酸っぱい。インカミテサクタトワシャ、バッツ、バッツラブナ。パワカニンバテチー、アイスメカ。やけかんすねんかれち。そうだそうだ。キットカットが今日の僕たちのディナーですね。そうですね。キットカットがディナーですね。ディナー、ディナー、ディナー。お願いします。ピスタチオ。あ、ピスタチオはね。やけトルセンピスタキハモフ、テスネンキンチカンハモワ。中は、はい、あ、ちょっとだけ緑色してるな、はいはいはい、なんかピスタチオの色。めちゃミキチカンなっちゃう。チキテルチカンの場合でも。ちゃんとするよ。ピスタチオの味。
それはうまい。うんうん。これ美味しいね。Այս մեկը շատ համով է։ Եթե հանկարծ այս քյուրիկովը ընտիր համունի, իրոք պիստակի համ է գալիս։ Ուրեմն այ ուշի ներ։ Դոտե մոյշի։ Սկիդես։ Օկե, օկե, օկե։ Եկեք, ուրեմն եկեք, դեռևս սա առաջի տեղում է, այսա։ Առաջի տեղ։ Օկե, կոչի։ Ցուգի վանանդա։ Լավ, եկեք փորձենք save the ocean։ Փրկենք։ Հայ, փրկենք օվկիանոսը։ Save the ocean։ Save the ocean։ Նանի, ընդհանրապես նկարած չի թե ինչի համիա, ինձ ուղակի հետաքրքիր է, սա ինչ կարող է լինել։ Նա նա աջդարոն է, save the ocean։ Զենզեն վականն է։ Նանի շուկա։ Զենզեն վականն է։ Նա պակեջը կարկոյի է, նանկա ներ։ Հայ, հայ, սա դեսը։ Է, շրոյ։ Շրոյ է, է, սորը մոսա։ あ、白いね。何、何の味だろう。ちょっとこれは楽しみですね。何の味ですかね。じゃげーし。何の味これ。塩？ちょっと塩っぽいよ。ちょっとソルティじゃない？սովորական աղի կիտկատա Սեյդո օշեն ումի դակարա սա ումի դակարա շիոնո շիոնո աջի ումի աղի է շիո դեշո աղի է չոտտո շոպպայ նե դեմո ուշիկ ունայ դեմո ուշիկ ունայ նե սա ուղակի շատ ուժեղ մաչայի թե է շատ ուժեղ մաչայի համովա տեսնենք թե էլի մաչա ես արդեն պատկերացնում եմ Հելը մի հատ գույնը նայեք։ Ա, մաչա, ա, մաչա։ Լադուսո։ Դեմ լիանա մաչա սկի ջան մատտակե։ Ա, սո դեմո նայիկ։ Ա, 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 ねえ、ダメですね。リアナは抹茶の味がダメみたいですね。ケンは結構好きよ、この味。苦い。苦すぎる。うん、苦すぎる？はい、うん。これがちょうどいいんじゃない？抹茶ラテ。ああ、バイバイ。Շո, կյանքում ցես դարը, ավոր դարը համի կիտկատ, ասենք ինչ են սա սարքում։ Բոկուա դայջոբու դես։ Դայջոբու ջանայ։ Նա ջնարա, նիհոնջին դես կարա։ Դայջոբու ջանայ։ Բայ բայ դես նե, բայ բայ, բայ բայ։ Չէ, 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 դարը, ավոր դարն է համի։ Այսա, շատ հետաքրքիր է, սա, Yeah, how is it in Armenian? Melon, watermelon でしょ? あ、watermelon じゃない。メロンか。ただのメロン。アルメニア語でなんて言うんですか、メロンは。セフ。セフ。セフ。セフ。セフィハモフ。ヘゲポッセン、ヘタクシキラ、インストマイ、インストマイ、ダルダム、ノノノノノノノ。やめてください。セフィハモフは、あ、セフィグイノニ。ああ、メロンの色してるじゃん。メロン色だ、これは。そうそうそう。あ、これ美味しそうだね。うん。これちょっと美味しいね。そうそうそう。はい。いただきます。うん。うん。これ美味しいじゃん。超美味しい。あ、ほほ、超いただきました。Ուղղակի սեխը առաջին տեղ եկավ, առաջին տեղ եկավ սեխը, երկրորդ տեղ եկավ պիստակը։ Որը, քուկի կրիմը, միսետ է որը դիլ։ Հայ։ Նա ընտրեց թխվածկաբլիթ և կրեմ, թխվածկաբլիթ և կրեմ, ինձ թվում է համով կլինի բավականին։ Մեջը օրեոյի համա, սենց օրեոյով շոկոլադ։ Որը ոչինն է օրեոն է։ Որը տոտեմ ոչինն։ Մաչատո կուրաբետարը։ Մաչատո կուրաբետարը։ Մաչայի հետ եթե համեմատում ես ընդհանրապես հրաշքա դառնում, եթե հիշում ես մաչայի համը։ Գրված է կաֆեի համար։ Որը նա նույնն է։ Շատ կոֆի միտանալի։ Կոֆի միտա։
տեսնենք հլը, տեսնենք, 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 սովորական գույն ունի, սովորական գույն ունի, ոնց որ սովորական կիտկատ լինի, սովորական գույն ունի, ա, ֆուցուն ու կիտկատը ճանա, յա, նույն, չոտտո կոհին ազ սրիո, չոտտո սայշո բիտար նա կանդի նո, վաղաննայ, չոտտո ակե սրիո, մի քիչ, մի փոքր կոֆեի համա գալիս, բայց ես չէի ասի, որ տենց շատ տարբերվում է սովորական կիտկատից, սովորական կիտկատի համի է, սովորական կիտկատա, բայց մի քիչ կոֆեի համով, բայց չէի ասի, որ տենց շատ համով է, այդքան էլ չէ, մա, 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 պիչ, պիչ, մի սետ է կուտասայ, պիչ, մոմոտն է, նիհոնգո դե մոմոտո իմ աս կորևա, դեղց, դեղցի համով է, ճապոներեն մոմո են ասում, դեղց, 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 oh my gosh, oh my gosh, ուր է, արիգատո, դարակի մաս, կորևա, կչի նիրետ է սգը մոմոնը աջգա շիմաս, հենց մի անգամից ենց լեզվիտ կպնում ա, մի անգամից դեղծի համագալիս, ունենց համով ա, տա հեն դայո նե, դեմո դայի ճոբու, հիտորի ճանայիո։ Նանի կոր է, կոր է ա… Գրացա, դժվարա չնայած, բայց ոչ ինչ, ես մենակ չեմ, բայց ինչի համասա։ Կոր է ա նե, նիհոննո գակսե շտյուրենտո գա… あの高校生になる時のテストとか大学生になる時のテストの前にこれをプレゼントでもらって頑張れ頑張れっていうそういう意味なんだよね。でこのキットカットってキット勝つっていう日本語のそういう意味とかけてるからだからキットカットを その Քնություններից առաջ, քնություն, oh my gosh, これは普通のキットカットだよ、ディアナ、味は普通ですよ、これはね、ノーマルのキットカットです、ね、これも普通ですよ、つまらん、սովորական չնայած որ պես պես բաները գրած ու վրեն սակուրայա սովորական կիտկատա։ Իմավատ աշինո էրավիտես, չիզուկեիքի, ա, դիանա նո պեյբարիտքոն անոտ է։ Այյ, չիզուկեիքովա, եկեք փորձեմ։ Let's go, let's go, let's go, իյո, դիանա, ամ, սուկա։ Սպիտակամ, սպիտակամ։ Չիզուկեիքի դակարա, իրոա մոչիրոն շիրո ես, կոյու իրո դսնե։ Սպիտակ գույն ունի այն, այսպիսի։ チーズケーキの味はどこ？あんまないね。残念。チーズケーキ、チーズケーキ、エシエシエシンチェル、サインチェル、エシチーズケーキか？チーズケーキセンサリの。ああ、ディアナが怒りました。ああ、怒った怒った。ああ、ディアナすぐ怒るからね。じゃあこのミルクティーでいきましょうか。カツナインテイ。ミルクティーね。カツナインテイハモ。ああ。また色は白かな、これちょっと私、ちょっとちょっとちょっとあなたごちゃごちゃごちゃごちゃアイスピシーグインメチェミキチショコラディハショコラディアブライツピタクバイスピタクチアベリシュートカツナイングインのにああそうだね、ミルクティーなんてするよ、でもあんまり美味しくないねディアナさんの口にまた合わなかったようです。ああ、ナチュラルテイスト。
あー、また怒るよ、これ、ヒガナが。くそくそ、これは何、何のために食べているの。まあ、これ、まあ、ちょっと俺、美味しくないね。あー、これ、ズズベリハーモニー。よし、来ても、キレン、マーティコフ、キレン、キレン。Et martik ovker hnarel en ընդհանրապես կաթով թեյը։ Ահա որը։ Ես նույնիսկ չեմ, եթե ես կարեի մաչա թեյը բացատրեի, որ նա այն ուղակի դառնա, դառը անդուր համա, սա ուղակի անդուր համա։ Ոչ թե։ Եկեք փորձենք նանայի համով մինտոլովի կիտկատ։ Ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ համի կարող է լինել մինտոլովի կիտկատը։ Եվ հուսով եմ ես այդ զզվելի զզվելի անդուր այդ չայի համը, այդ կաթնային չայի համը։ Որը իրոա փծու դանե։ Իրո, օ, նական դա։ Նակագա։ Նակագա։ Միդորի ջանայ։ Նակագա միդորի դանե։ Նայեք, ինքը սովորական տեսք ունի, բայց մեջը կանաչա։ めっちゃ感じくいね。あ、これね、匂いがもう。おお、すごい。ミントの匂いがする。ホタ、なんないホタがあり。うん。あ、これはね、ちゃんとミントの味がしますが、ケンはミントがあまり好きじゃないので。とても美味しい。リアなミント好き。うん。とても美味しい。ケンは。でもディアナはこうでしょ。ケンはこうだな、ちょっとな。ショートハムは、イスカカナナイハ、はい。でも、抹茶は大丈夫です。これは大丈夫じゃない、ね。ミントはね、ちょっとあんまり好きじゃないんですよ。ミントは一番。抹茶は、ブーン、ブーン。ちょっと、お腹いっぱいになってきたな。抹茶ラテ。抹茶ラテ。さっきの抹茶よりはミルクが一緒に入ってるので薄い、ちょっと薄いかな、うん、大丈夫かな。あー、抹茶ハムは別は抹茶ラテや抹茶ラテハムは I think en mus matchan ուժեղ matcha է, սա կարող է մի քիչ ավելի նորմալ համ լինի, բայց ես էլի վստահ չեմ, որ նորմալ համ կլինի։ Դամե կա, これ も դամե կա, これもダメか、ディアナさん。さっきのよりは抹茶の味は弱いんですけど、ただディアナが抹茶がやっぱりダメみたいですね。まあ、見てください、この顔。見てください、この顔。お、まがまがしい、まがまがしい、地獄のような顔をしています。はい、抹茶はダメでしたね、ディアナさんね。Դառը անդուր համ ունի, դառը անդուր… Դառը… Ավոր դառը, զզվելի, ես լատեի համ ընդհանրապես, լատեն ու աջիվա դոքո դեշտա։ Դեմո, սակին որ է յովայի ունե, դե իմ անոն տոքորով, իչի վա մերոն։ Սա առաջին տեղնը։ Սո իչի մերոն դես, կորեն է։ Հայ, սեղը առաջի տեղմա։ Դե նի վա մոմո դես ունե։ Երկրորդ տեղում դեղծնա, ընտիրա։ Էտո, սայն է պիստաչիո։ Երրորդ տեղում պիստակն է, պուրին։ Սա պուդինգի համով է, պուդինգի համով կիտկատա, տեսնենք։ Մատա, ունաջի իրո ճանա։ Ես դեմ պուրինն ու աջի դեսյո, կորե վա։ Պուրինն ու իրո դեյա, ճանտո։ Պուդինգի գույն ունի։ Ա, իի նյոյ սուրը, պուրինն ու նյոյ սուրը, կորե։ Ո, սուգոյ։ Կորե չոտտո ին ճանայ ես կա։匂いが。プディンキホタガリス。ああ。プリンの味するね、ちゃんと。これは美味しいんじゃないですか？美味しい。リオナさん。美味しい。これはランク入るんじゃない？どれか。何位だろう？4。4？3 位じゃないの？4位なしでしょ？ 1、2、3 までで。なんでルール変えちゃうの？ 4じゃないよ。いやいや、そう、なんか、シャタムは、バイツ、デフツイツ、セヒツ、ピスタキツ、ラブチ。ピスタチオよりケンはプリノが好きだな。うん、オッケー。これはあなたの。いい？はい、これは。じゃあ、バイバイ、ピスタチオ。いやいやいや、私の。これはあなたのランク。じゃあ、今、3位は、ディアナのサインはピスタチオ。で、私のケンのサインはプリンね。俺も、ケンのハバネツ、
պուդինգը եւ նա դրեց պուդինգը երրորդ տեղը պիստակի փոխարեն, բայց ես մեկա պիստակը ավելի շատ եմ սիրում, քան պուդինգը եւ ինձ համար պիստակը երրորդ տեղում է, իսկ պուդինգը չորրորդ տեղում է։ Գնացինք առաջ։ Անատանո։ Ուակեն, ահա, ցուգի վա, վատաշ կորե սակի կարա ներատե մաշտա։ Բանանա քարամելը, նե։ Բանանային կարամել, տեսնենք ինչ համի է բանանի կարամելը։ Օպուն, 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 օպուն։ Ооо, токопой. Киткато, да, кита. Со кита. Да, да, киткат. Да, да, киткат. Ну. これは一番。バナナの味がちゃんとしますね。これも美味しいね。バナナにハム色薄くめす。カラメリハムネレスコバナナとチョコレートは合うからなショタサズミラグッドマッチだねすごい、うん、それはどうしようかこれピスタチオおーオッケーオッケーオッケーピスタチオじゃあバイバイピスタチオついにピスタチオがイエロッテバイバイピスタチオはいイエロッテグムハスタッバナナヘトノルピスタカOK、続きましょう。はい、続けましょう。丸ごと。あ、ハイカカオ、ね。ハイカカオ。イスカカンカカオイハマ。頑張って、頑張って。エンカネクショコラッキレボルメモタルテン。バナ。顔は動かずに。顔は動かずに肩だけを動かす男。もうちょっとチョコレートをいっぱい食べすぎて頭がおかしくなってきてます。そうそうそう。アイスピシタオルなくてすくに、ミキシモクショコラティですくに。ああ。ああ。美味しい。うん、カカオの味が強いね。カカオイセンス、ウジェカカオイハモバインカ。ウジェ。どうしてショコラティハモフソブラカン、アリカカオイハモフ、インシャドレカ。これは4回目。おお、だ4位ないって。4位はないね。OK、OK。ダメだよ。カニゴル、ジャポナチクチェンシルム、チョースティーブ、イエサソンサチョーテー、ホマスマチェチョーテー、イラウンクチュネスドネル、チカイリチョーテードネル、カニゴルランチェンシルム、チョース、イエスパーメルムドラマシリン、ビジョネリスメコマパマンナエク。お、塩レモン。さあ、アリリモネ。これはちょっと期待してます。はい。アギリモン、テスネギンチャミア、アギリモン。塩とレモンは合いますので、早いな、食べるの。あ、取れない。オッケー。うん。おう。うん。おいしい。これおいしいね。おいしい。あ、これおいしいぞ。いやいやいやいやいや、それは一番。これ、プリン。プリン。そうだね。うん。プジンがハヌメンク、ヤブドヌメンクテラテラリモン。なんとかなるさ。これは何？なんとかなるさは、everything is alright. Everything is gonna be alright だね。ああ。Everything is gonna be alright. Somehow. うん、somehow。なんとかなるさだ。ああ、なんとかなるさ。Not easy. ああ。なんとかなるさ、むしゃなくま、あめんしらふくりに。いちょうみぜはあめんしらふくりに。ふさん。Բայց ես կարծում եմ, որ սա էլի սովորական կիտկատա, բայց փորձենք տեսնենք. Ֆուցու տոմո։ Ֆուցու տոմո եք եմո։ Նա ֆուցու։ Ուրեմն, այնո, կոնո նակա մո, նակա, չոկոնո նակա մո ֆուցու նո կիտկատո տո ունաժի դա տոմո։ Ֆուցու։ Սովորական կիտկատա, բայց համով։ Մեզ մնաց ընդամենը երկու կիտկատ։ Օ, ցույցի հատ ուտածը։ Հայ։ Երկուսն էլ սպիտակ է։ Մեկը ուղակի օմո հովայտո է գրած, սովորական է, իսկ սա աղով է։ Եկեք աղովը փորձենք։ Տաբերուշկա նայ։ Տաբերուշկա նայ, քիչի զե։ Դակարա։ Սո, սո, ա, դամե դա։ Մատա դիանա դա։ Ժիկան սա դեկիմաշտա, միասան։最初は大丈夫だと思ってけど、この顔見てください、この顔梅干しみたいな顔してます。だからスクスピッツノーマルグヌマメケルボルセンスクスメスツアメルツアメルセンスアギハマセンスガリスボセンスアギアンドルハマワンツロズコズコズコズコズコズコズコ
今のはなんて意味ですか？ズコってなんて意味？ズコ魚魚味みたい。魚はアルメニア語でズクズク。そっかそっか。ズク魚みたいな味がする。はい。うわ、それ気持ち悪いな。あ、気持ち悪いでしょ。でもやっぱり塩が入ると剣はアルメニアのタンを思い出してしまうんですよ。あれも塩だもんね。あ、そう、塩入ってるよね。Ich habe mir Arivana Chemunkamutung hier schon mal Haikakan Tanne, wo der Inke mir ankam Tanne Chemel Hayastanum, und aha, wo Türe չի եկել, դրա համար միչեմ հիմա երբ որ իրամոց էս տրավմայի նման է, Gestalt-ի նման է, հենց որ ինչ որ Arivana ուտում հիշում է որ տան կա. Armenian-o minasan, ken va Armenia ga daiski desu kedo, tan dake va dame nan desu yo. Սա վերջիննա, մենք ուղղակի արդեն մեռնում ենք էս։ Չամտո միս է կա, սա իգոնը շուտ։ Հայ, միս է մար սենտեշտը, սա սովորական սպիտակա, բայց սովորական չի ժող, սրավեր կետիքներ կան։ Հանանո, հովայտո չուկո ճանայի շուկ, ա, չիկա, նականի նագը չուտ ホワイトチョコだね。ホワイトチョコレートのオレオみたいな味がします。さあ、もう。うん。俺もね、3番目は、インサマーさ、これはなたの。インサマー、バナナインカラメルな。3番目は、バイツケンタイハマー、リモンな。3番目は、アギリモンな。Երկրորդ տեղում մեր համար երկուսի համար էլ մենք համաձայն ենք Peaches, na. Դեղծ Իսկ առաջին տեղում իջոք հրաշք համունի սա սեղնա առաջին տեղում դա իրոք սեղի գիտկատնա Կորևա արեմենյակ ուներ նան տիմնես կա Սեղ. Այսքանն էր մեր քիտկատի համտեսը, մենք ուղղակի մեռնում ենք. Ահա, որ էր, ահա որ շատ էր, բայց մենք շատ հավեսով կերանք եւ հաճույք ստացանք, ես չգիտեմ ինչպես դուք, հուսով եմ, որ դուք էլ հաճույք ստացաք եւ եթե դուք կարողանաք գալ Ճապոնիա եւ փորձել քիտկատ, արդեն կիմանաք, որը փորձել, իսկ որը ընդհանրապես չարժի փորձել, մաչաթե ընդհանրապես չարժի փորձել, մաչաթե, մաչան, no matcha, no matcha. Հա, մաչաթեը մեկ էլ աղի, եթե ինչ-որ մի բանի վրա գրված է աղի, հաստատ իմացեք, որ այն աղի է ու համով չի, բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ շատ համով էր, ինձ դուր եկավ, ես շնորհակալ եմ բոլորին, ովքեր նայեցին այս վիդեոն, և եթե այս վիդեոն հավաքի 500 լայք, մենք կուտենք ավելի տարօրինակ կիտկատներ, օրինակ վասաբիով կիտկատ և այլն, նույնիսկ կա կարտոֆիլի համով կիտկատ, այդպիսի տարօրինակ կիտկատներ մենք ուտենք, եթե միայն հավաքվի 500 լայք. Խնդրում եմ, կիսվեք այս վիդեոյով ձեր ընկերների հետ և բաժանորդագրվեք Image-ին. Սպասեք իմ վիդեոյին, մյուս շաբաթ, բայ բայ! Բայ բայ! Շնորհակալություն!